Նորից բարև ձեզ, ժողովուրդ ջան, մենք այսօր խաղում ենք Warships Mobile, ավելի ճիշտ հիմա խաղում ենք, հիմա էլ խաղում ենք Warships Mobile։ Մի հատ իմ նավի սիրունությունն ու հզորությունը կոմենտներում 1-ից 10 բալային համակարգով գնահատեք։ Մի հատ մտնենք մեր առաջադրանքները, տենանք, թե ինչ առաջադրանք ունենք կատարելու։ 3000 ուրոն, 2010 ուղղություն, всё, պարզ է, մտնենք վար։ Սուզանավով 3։ Всё, մտանք խաղ։ Տենանք ում հետ ենք խաղում, 5-ը 5-ի դեմ ալնելու։ Ի դեպ, իմ նավի վրայի ռակետը, օրուձեն ամենահզոր զենքերն են իմ նավի, ահա, մեկ էլ սամալյոտը, ամենահզոր զենքերն են իմ նավի վրա։ Всё, հիմա ես սամալյոտով գնում ենք հակառակորդ նավերի մոտ, խառը սենց խփում ենք։ Սա սամալյոտի վրա կա երկու տեսակ ռակետ, մի հատ օդից, մի հատ էլ լինում է։ Внимание, нас заметили. Մենք հետո նավը Обнаружен враг. Готовимся к боевому столкновению. Նայեք, Ракетных ловушек. По цели завершен. Огонь по команде. Вражеский вертолет на радаре. Պետք է Вражеский корабль в огне, командир. Բազա։ Локализуйте вражеский корабль. Полная боевая готовность. Использую катапульту для камикадзе маневра. Սամալյոտը զոհաբերություն։ Наблюдаю вертолет противника. Нацелить ракеты на вражеские цели. Враг обнаружил нас, капитан. Հակառակորդի նավերի վրա, հեսա Ракета в пути. Нацелить ракеты на вражеские цели. Ռակետ, սա գնում Захват цели завершен. Огонь по команде. Դադարները հələ որ մենակ Внимание! Вражеский вертолет обнаружен. Вертушка сбита. Корабль атакуют. Внимание! Помечаю позицию цели. Вертолет уничтожен. Приготовить к стрельбе ракетный комплекс. Вражеский корабль уничтожен. Вражеский вертолет на радаре. Стрелять по моей команде. Фиксирую попадание по вертолету. Лево на борт. Есть попадание. Цель уничтожена. Ракетный выстрел произведен. Вертолет уничтожен. Готовность к запуску сейчас же. Лево руля. Захват цели завершен. Огонь по команде. Торпеда замечена. Готовьтесь к уклонению. Нацелить ракеты на вражеские цели. Наше местоположение раскрыто. Слышу шум торпеды. Дистанция сокращается. Корабль уничтожен. Սաղ նավերը գմփացին իրանց, հենա 5000 ուրոն օրդը, ռուկայնը կնեմ հայ կառնել։ Սա նայեք, իմ դրոշը Հայաստան դրոշն է, անունս էլ Արմենիա է, ու հեսա մի հատ էլ ապացույց։ Սա մտնենք խաղ, խաղ չէ էլի, մենյու, համարյա էլի, մենյու նման։ Իմ սաղ նավերի անունները հայկական անուններ են, նավերի վրա են, հայկական անուններ են դրել։ Սա մտնեմ նայեք։ Ասենք սրա անունը Արմենիա 5, Արմենիա, սովորական Արմենիա, Արարատ, տենց նավերի անուններ են դրել։ Սա մի նավն են, մի հատ ստեի էս 10 հատ աղավնին վերջում։ Всё, ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, եթե ուզում եք այս խաղը շարունակեմ ու էլի խաղամ այս խաղը, ուրեմն այս վիդեոյի տակ հավաքեք 5 լայք։ Շնորհակալություն, ցտեսություն։